Բարև ձեզ, սիրելի գույսեր, ներկայացնեմ ձեզ մարդ ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար և ասեմ, որ այս ամիս մենք հետընթաց մոլորակներ չունենք, դա իհարկե շատ լավ է և մենք մարդ ամիս մտնում ենք մարող լուսնով, դա իհարկե չի խոստանում բարձր տրամադրություն, ի տարբերություն նրան, որ գարնանամ առաջին ամիսն է, բայց դա կտևի մինչև ամսի 13-ը, դրանից հետո արդեն ամեն ինչ կկարգավորվի։ Եվ այսպես, սկսենք մարտի 1-ից, այստեղ մենք ունենք Մերկուրի և Սև լուսին հարաբերություն, որը ասում է այն մասին, որ հնարավոր է ինչ-որ ինֆորմացիա դուք լսեք կապված արտերկրի հետ և կապված իհարկե ձեր գործերի հետ, որովհետև այստեղ մոլորակները, որ հավաքվել են, կարելի ասել մոլորակների շքերթը, որտեղ էլ որ Մերկուրին ունեցավ հետ ընթացել բավականին երկար մնաց այդտեղ, կապված են հիմնականում ձեր աշխատանքի հետ և դա սպասարկման ոլորտն է, հիշեցնեմ, իսկ ոմանց մոտ էլ պայմանավորված է իրենց առողջական վիճակով, որտեղ եթե այսքան մոլորակ հավաքվել են, նշանակում է դուք պիտի հետազոտվեք ավելի խորությամբ կամ զբաղվեք կոնկրետ ձեր առողջությամբ, զբաղվեք սպորտով և առողջ ապրելակերպ վարեք, այսպես ասեմ։ Հիմա, բայց այդ ոչ լավ ասպեկտացիան, բոլոր դեպքերում Մերկուրի և Սև լուսնի շատ հարաբերական է, որովհետև անմիջապես ամսի 4-ին, այսինքն դա կարող է լինել, այսպես ասեմ, ինչ-որ մի ինֆորմացիա, որը կփոխի ձեր պլանները, այսինքն այնպես չի, որ եթե մենք գործ ունենք Սև լուսնի հետ, ուրեմն պետք է անպայման ամեն ինչ վատ լինի, ոչ, պարզապես ինչ-որ մի ինֆորմացիա կունենաք և դա կարծես թե խթան կհանդիսանա, որպեսզի դուք ավելի ակտիվ լինեք և այսպես ասած հասնեք ձեր ուզածին, հատկապես կարիերայի հարցում, որովհետև ամսի 4-ին Մարսն է մտնելու երկորյակի նշան, Մարսը ինքը լինելով կրակ մտնում է 8-ի նշան, այստեղ բնականաբար բավական ակտիվ է լինում և դա վերաբերում է ձեր կարիերային, այնպես որ դուք այդտեղ կլինեք շատ ակտիվ, քանզի Մարսը լինելով ցուլի նշանում հողի նշան այնտեղ, կարծես թե ինչ-որ ձևով դանդաղել էր կամ ասենք չկար այն տրամադրությունը, ենտուզիազմը, որ դուք զբաղվեք ձեր սիրած գործով, այ ինքը խանգարում էր, որովհետև աշխատանքին, միգուցե ձեր նշանին ցոլի նշան անում է լավ ասպեկտացիա, բայց ձեր աշխատանքի հետ կապված ինքը անում էր ոչ լավ ասպեկտացիայի, դրանով պայմանավորված էր այդ փակվածությունը կամ ասենք միգուցե ինչ-որ ձև ոչ այն հաջողությունը, որին որ դուք սպասում էիք կամ որը որ պիտի լիներ ըստ ձեզ։ Եվ ամսի 4-ին պաստորեն Մարսը մտավ և ձեր աշխատանքի տունը առողջության է տղել Մերկուրին և Յուպիտերը միացան, այսինքն Յուպիտերը տալիս է հնարավորություններ բոլոր դեպքերում, միգուցե ինչ-որ ինֆորմացիա, ինչ-որ մի նոր աշխատանք կամ ինչ-որ մի նոր տարբերակ ձեզ առաջարկվի, որովհետև արդեն Մերկուրին ուղղընթաց է և դուք կարող եք վստահ գործել, թեկուս նոր գործ սկսել, միգուցե և ինչ-որ մի նոր բան առաջարկվի ձեզ ամսի 10-ին, մենք ունենք հետևյալ ասպեկտացիան արևը և Մերկուրին կմիանան ձեր պարտնյորի տանը ձկան նշանում, իսկ դա ասում է այն մասին, որ միգուցե բացահայտվեն ինչ-որ ձեզ համար գոնե կբացահայտվեն այդ գործընկերները ոչ լավ, ասենք, որովհետև Նեպտունը, որ գտնվում է ձեր պարտնյորի տանը, ինքը ինչ-որ գաղտնիքներ է իր մեջ պարունակում, քողարկում է, թաքցնում է ինչ-որ մի բան և իհարկե արևը միանալով ինքը այդ ամենը կբացահայտի, միգուցե ձեր խնդիրներին ինչ-որ լուծում տվի, հասկանաք որտեղ է լուծումը և զբաղվեք հենց այդ գործով, կամ պարտնյորի հետ ում հետ համագործակցեք, կամ ում հետ չի պիտի համագործակցեք, նմանատիպ բաներ կլինեն ձեր կյանքում, և 13-ին երբ կլինի արդեն
Նորա Լուսինը, հենց ձեր պարտների տանը 24 ժամ Արևելյան Լուսինը կմիանան ժամը 14:21 րոպե 6 վայրկյան։ Դա իհարկե ասացի պարտների տունն է եւ կարծում եմ դուք նոր ինչ-որ բացահայտումներ անեք, դուք նոր տեմպով կամ միգուցե նոր պարտներների հետ սկսեք համագործակցել, որովհետև այդտեղ է ձեր հաջողությունը, կարծես դուք այդտեղ եք սկսում եւ ձեզ համար շատ հաջող կլինի, որովհետեւ Վեներան այդ նույն 13-ին եւ Վեներան եւ Նեպտուն են միանում, իսկ Վեներան իր տանն է 1 եւ գտնվելով ձկան նշանում ինքը այդտեղ իրեն շատ լավ է զգում, էքզալտացիայում է, այսինքն ցանկացած հանդիպում կամ յուրաքանչյուր հանդիպում ձեզ կլինի շատ գեղեցիկ եւ թե անձնական կյանքում թե գործնական եւ ձեզ անպայման կբերի հաջողություն։ Նրանք ովքեր ուզում են ամուսնանալ, Վեներան այդ հնարավորությունը ձեզ տալիս է, Նորալուսին այդ հնարավորությունը տալիս է, այնպես որ կլիք ունենա գեղեցիկ հանդիպում եւ միգուցե ամուսնություն, ինչու ոչ։ Իսկ նրանք, ովքեր բիզնեսով են զբաղվում, հատկապես սպասարկման ոլորտում կամ շատ, այսպես ասենք, բազմաթիվ մարդկանց հետ են շփվում, ու սպասարկումն է գրեթե, այդպես կարանք անվանենք, այդ դեպքում եւս հաջողություններ կլինեն, այնպես որ ձեզ լավ բանակցություններ եմ մաղթում, սիրելի կույսեր, եւ իհարկե ամսի 16-ին Մերկուրին կմտնի ձկան նշան, այսինքն բանակցությունները այստեղ արդեն բավականին Մերկուրին կլրջացնի ամեն ինչը, որտեղ ինքը սիրում է ամեն ինչը դարձնել փաստաթղթային, եւ կարծում եմ գդրվեն ավելի լուրջ հիմքերի վրա բանակցությունները, շփումները կլինեն բավականին շատ, որտեղ պարտների տանն է, այնպես որ պատրաստ եղեք այդպես բազում հանդիպումների եւ նոր պայմանագրերի, նոր փաստաթղթեր եւ այլն։ 21-ին Վեներան կմտնի, 20-ին, նախ 20-ին արևը կմտնի խոյի նշան, բնականաբար արևը էքզալտացիայում է խոյի նշանում, իրեն շատ լավ է զգում, այսինքն դուք ֆիզիկապես այդպես պատրաստ եք ամեն ինչի գործնեության, եւ դա ձեր 8-րդ տունն է, այսինքն ֆինանսների տունն է, եթե մտնի այդտեղ դուք ֆինանսական հարցերում բավականին կակտիվանաք, հավանաբար այնտեղ փաստաթղթեր, պայմանագրեր, դա էլ կենթադրի գումար, այնպես որ Վեներան էլ է, եկեք հիշենք, որ գումարի հարց է, այնպես որ կքննարկվի գումարի հարցը միանշանակ, եւ այդտեղ դուք բավականին ակտիվ կլինեք, 21-ին էլ ուրեմն Վեներան կմտնի, դա 8-րդ տանը ինքը միանշանակ կարող ենք խոսել գումարից, որտեղ Վեներան նաև գումարն է, ֆինանսներն են, այնպես որ այստեղ արդեն դա այդ թեման կլինի ակտիվ։ 26-ին արդեն Արևը եւ Վեներան կմիանան 7 աստիճանում, դա ասացի ձեր 8-րդ տունն է, ֆինանսական հարցերն են, եւ իհարկե այստեղ ես Վեներան չեմ կարող դիտարկել որպես արվեստ կամ ինչ-որ էմոցիաներ, այլ պարզապես խոյի նշանում, սա զուտ կլինի հաշվարկ ֆինանսական, այդպես հաշվումները կլինեն, եւ հենց այդ նույն օրը Մարսը եւ Ռախոն կմիանան իրար, իհարկե այս միացումը շատ լավ է, որովհետեւ դուք ձեր նպատակները ինչ որ ձեր առջև դրված է, դուք կլինեք շատ ավելի ակտիվ, մեծ ակտիվություն, տեմպ կհաղորդի Մարսը եւ ուղղակի ինքը ձեզ կտանի առաջ, դուք ուզեք թե չուզեք, ձեր կարիերայի հարցում ինքը ձեզ կտանի դեպի առաջ։ Իսկ այստեղ մի բան ասեմ եւս, Սև Լուսինը, քանի որ տեղավորված է ձեր 9-րդ տանը, այստեղ դուք կունենաք հատկապես աշխատանքի, որտեղ աշխատանքի տանենք անում է կվադրատ, եւ այստեղ դուք դժվարություններ եք ունենում բնականաբար արտերկրի հետ, երբ Սայվ Լուսինը դուրս գա այդտեղից, ինքը այլևս չի խանգարի, եւ եթե ինչ-որ բիզնես ունեք կամ ինչ-որ բարեկամական հարաբերություններ եւ այլն, կամ աշխատանքային հարաբերություններ կամ առողջության հետ կապված ուզում եք մեկնել արտերկիր, բայց ինչ-որ բան խանգարում է ձեզ, չի ստացվում, երբ Սերբ Լուսինը դուրս գա, ես դրա մասին ձեզ կասեմ,
Հաջորդ թեև դուք արդեն այդ ժամանակ կարողանաք այդ պլանները եւս իրականացնել։ Եվ իհարկե ավարտեն 28-ով, որովհետեւ հենց այդ օրը ժամը 21:00-ից 48 րոպե 7 վայրկյան տեղի կունենա Լիա Լուսինը, արևը կգտնվի Խոյի նշանում, այդ ժամանակ հետ ինքը կմիանա Վեներային, տեսեք նորից ֆինանսական հարցերն են։ Եվ իհարկե հակադրվում է Լուսնի, որ գտնում է կշարքի նշանում ձեր երկրորդ տանը, այսինքն ձեր Լիա Լուսինը կատարվում է երկրորդ և երրորդ տոնը, դա փողի առանցքն է, և ձեզ համար շատ այդպես կարևոր կլինեն ֆինանսական հարցերը, որպեսզի ձեր գործերն շարժվեն առաջ։ Այսինքն լավ բաներ, սիրելի կույսեր, կհանդիպենք, լավ եղեք, կհանդիպենք հաջորդ ամիս, շնորհակալություն։